Հանուն Հոր և Որդու և Սուրբ Հոգու, ամեն։ Միատ Վարդան պեր, կնայիս ովա խոսում, միատ նայիս ովա խոսում։ Սիրելիներ, որպես Քրիստոնյաներ, որպես Աստծո ժողովուրդ, որպես Հայ առաքելական եկեղեցու զավակներ, շատ մի կարևոր բան կա այսօր, որ վերջի ժամանակների մեջ կարծես թե այս երևույթը գնալով ավելի տարածվում է փոխանակ, ավելի մարդիկ զգաստանան, ավելի երկյուղաց լինեն, եւ այս երևույթը տարածվում է ավելի շատ, որովհետեւ մարդիկ մեղքը չեն ընդունում, մարդիկ սկսում են մեղքի դեմ արդարանալ, եւ այս երևույթը քաղցկեղի նման կարա տարածվի։ Գիտեք, ինչքան ծանր կլինի այն քաղաքի վիճակ, եթե այդ քաղաքը հիվանդանոց չունենա։ Դուք պատկերացրեք, մարդը հիվանդա, կարիք ունի, պետք է ծննդաբերի, չգիտեմ, անհապաղ վիրահատություն պետք է լինի ու տեղ չլինի քաղաքում։ Հիվանդանոց չունենա այդ քաղաքի, ի՞նչ անել այդ մարդը, մահանալու է։ Ճիշտ այս տեսակ Աստված հոգևոր կյանքի մեջ դրեց, այսպես ասած, այդ հիվանդանոցները, փրկության տեղը, հոգու բժշկության տեղը եկեղեցին, որ մենք աշխարից վիրավորված, մեղքերից վիրավորված, արունակամ լինելով գանք մտնենք Աստծո ընտանիք, գանք մտնենք եկեղեցի եւ մեր հոգու եւ ինչու՞ չէ նաեւ մեր մարմնի բժշկություն գտնենք։ Ես որ նոր էի դարձի եկել, շատ հետաքրքիր Աստված բժշկություն արեց իմ կյանքի մեջ, ուզում եմ վկայեմ։ Իմ դեմքին, որ նայեմ եք, սա հետքերը։ Ես տենց իմ դեմքը շատ ծանր է, տենց բան վիճակի մեջ էր, վերքերի մեջ էր ու ես ամաչում եմ մարդկանց երեսին նայի։ Բանակում է ծառայելուց ավելի այդպես այդ հող ու կեղտի փոշու մեջ, ոնց որ ավելի ինֆեկցիա էր անցել ու ավելի ծանր վիճակի մեջ լինեի։ Բայց երբ որ դարձի եկա ու հետաքրքիր էր, այդ եղբայրը ասեց, արի գնանք եկեղեցի, բանը պատարագին մասնակցի, հաղորդություն վերցրա, որ կյանք ունենաս, մեղքերդ ներվի, ոնց որ սենց շատ մեծ հրաշք, հենց հաղորդություն վերցրեցի, Աստված սենց դեմքս, մարմինս բուժեց, ինչի համար, հետո հասկացա ինչի, որ երբ որ գնամ ավետարանը քարոզեմ, մարդիկ ուշ չլինեն, չվախենան դեմքիս, նայեն ասեն, ես այլանդակով եկելա, թեպետ այսօր շատ կարող այլանդակ լինի մարդը դեմքով, բայց կարևորը մարդու սիրտն է, ներսի մաքրությունն է։ Բայց Աստված այդ էլ իմանալով, որպես կանխագետ Աստված, այդ բժշկությունը արեց, որ ես կարողանամ գնալ մարդկանց ավետարանը պատմեմ։ Հարկ Հիսուսին այս ողորմության համար։ Ուրեմն Աստված մեզ ոչ միայն հոգու, այլ մարմնի բժշկություն է տալիս, երբ որ մենք անկեղծ ապավինենք իրան, ինչ էլ անի օրհնյալ է տիրոջ կանքը։ Շատերը դիմում են ասում, բայց բժշկություն չեն գտնում։ Շատերը փնտրում են, բայց չեն գտնում, ինչու, որովհետև գիտեք ինչի համար են փնտրում եւ գիտեք ինչու չեն բժշկում։ Աստծո կանքն է, Աստված է բժշկողը։ Ինձ մնում է, որ ես խոնարհվեմ, իրան խնդրեմ, հախամզագին խնդրեմ, թե երբ կբժշկի, ինչ ձևով կբժշկի, սա Աստծո գործն է։ Մարդիկ կան շուտ նեղվում են, նեղանում են, հիվանդության տեսակներ կան, մտածում ենք մի շաբաթվա հարց է, բայց այնինչ օրերով, ժամերով, ամիսներով մարդը բուժում պետք է ստանա։ Եղբայրներից մեկի հետ էի խոսում, ասեց, բանը, ծանր է վիճակը, ես մեղքից չեմ կարում, ես մեղքը անընդհատ ինձ տանջում է, կործանում է, կրծում է կյանքս, հաուզում եմ ես անեմ, այդ մեղքը գործեմ եւ այլն։ Չի կարա Աստված ինձ շուտ թող ազատի ես մեղքից։ Ասում եմ, ախպեր, տարիներով դու այդ մեղքը սիրել ես, գրկել ես, գուրգուրել ես, փայփայել ես, այդ մեղքի մեջ թավալ ես եկել։ Հիմա տեսել ես վատա վիճակը, ծանրը, ուզում ես շատ շուտ բժշկվես, այտենց չի ասի։ Աստված նայում է մեր սրտին, ես ինչքանով կապաշխարեմ, ինչքանով կթողնեմ այդ մեղքը, ինչքանով կզզվեմ, կհեռանամ, չեմ սիրի այդ մեղքը, այդքանով էլ Աստված երբ կկամենա, օրհնյալ լինի իր կամքը։ Ուրեմն բաներ կա, ես ցանկանում եմ, ես ուզում եմ, բայց անող Աստվածը։ Մենք երբեմն մեղա ենք գալի, ասում ենք, մեղաք ես Տեր Աստված ու ոտքի ենք ելնում, գիտենք, ըհը, մեղա ասեցի, վերջ, ըտենց չի։ Մեղքեր ներող Աստված է, Աստված նայում է այդ մեղայից հետո, Լևոնի կյանքը փոխվում է, թե չէ, որ ասեցի մեղա Աստծո, հետո Աստված նայում է այդ մեղքը, նորից հանդիպում եմ դրան, ուզելով եմ այդ մեղքը անում, թե չուզելով։
թե փակնում եմ այդ մեղքից։ Ուրեմն մեղը Աստծուն խոսք չի, մեղը Աստծուն գործողություն է Աստվածն այն։ Սիրելի քույրեր եւ ծնողներ, այսօր շատ հեշտ խարոզներ ենք լսում, ասում ա, դե ասա մեղը Աստծո փրծը, մարդը այդ պահի տակ ազդեցության տակ ասում ա, հա մեղը Աստծո, բայց սիրտը չի փոխում այդ մարդը, սրտի մեջ խորը գիտակցում չկա, ինչի համար մեղը Աստծո, լավ ես էս ինչ վատ բան եմ արա, ինչի համար այդ բանից հրաժարվեմ։ Ուրեմն այս հոգևոր կյանքը ապաշխարության ընթացքը լուրջ գիտակցում ա պահանջում, լուրջ զղջում ա պահանջում, կյանքի փոփոխություն ա պահանջում, ոչ թե վարկյանական փոփոխություն։ Այո, վարկյանական էլ ա լինում, Պողոսը ոնց էր, մարտնչում էր, թշնամի էր Աստծուն, մի վարկյանում Աստված հայտնվում ա, ասում ա, Տեր, ինչ ես ուզում քո համար անեմ, հլը նայեք ինչ ա տեղի ունենում։ Բայց հետո ենք մենք հասկանում, որ այդ նույն Պողոսը առանձնանում, քաշվում, գրքերն ա ուսումնասիրում, առանձնության մի կյանք ա ապրում, բան նոր հետո հելում ա համարձակ որ քարոզի։ Այսինքն մարդուն վերականգնվելու համար մի ժամանակ ա պետք։ Ուրեմն եկեղեցու մեջ խոսելու ենք մի երևույթի մասին, որ այսօր շատ-շատ կարևոր է այս բանը, եւ շատեր այս պահը շատ սխալ են հասկանում, շատեր ասելով քրիստոնյաները, որովհետեւ խոսքը վերաբերվում է մեզ քրիստոնյաներից։ Կարդալու ենք Մատթեոսի ավետարան 7-րդ գլուխ առաջիտնից մինչև 6-րդ տները։ Հոր, Որդու եւ Սուրբ Հոգու անունով, ամեն։ Ուրիշներին դատեք, մի դատեք, որ չդատվեք, որովհետեւ ինչ դատաստանով որ դատում եք, նրանով պիտի դատվեք, եւ ինչ չափով որ չափում եք, դրանով էլ ձեզ պիտի չափվի։ Եվ ինչու երբորդ աչքի մեջի շուղը տեսնում ես, բայց քո աչքի մեջի գերանը չես նկատում։ Կամ ինչպես կարող ես եղբորդ ասել, թող աչքիցդ շուղը հանեմ, եւ ահա քո աչքի մեջ գերան կա։ Կեղծավոր, նախ քո աչքի մեջի գերանը հանիր, եւ հետո հստակ կտեսնես եղբորդ աչքից շուղը հանելու համար։ Սուրբ բանը շներին մի տվեք, եւ ձեր մարգարիտները խոզերի առջև մի նետեք, որ չլինի ոտնակո խանեն դրան, եւ ետ դառնան ու ձեզ պատառոտեն։ Ամեն։ Այս փոքրիկ հատվածը, որ կարդացինք, լեռան խարոզիցը։ Եվ այս խոսքերը խոսում են Հիսուս Քրիստոսը հավաքված ժողովրդին։ Սկսում է Հիսուս իր խոսքերը, մի դատեք, որ չդատվեք։ Ուրեմն առաջի սխալը մեր քրիստոնյաներից մեջ գալիս է այստեղից, որ մենք դարձյալ ավետարան Աստծո խոսքը չենք սերտում, չենք հասկանում այդ ամեն խոսքը, ամեն մի բառը ինչ գանձա, եւ մենք պետք է այս խոսքերը ճիշտ ընկալեն, ճիշտ հասկանանք եւ մեր կյանքի մեջ որպեսի կարողանանք ճիշտ արտացոլել։ Այստեղ Տերը ասում է՝ մի դատեք, որ չդատվեք։ Աստվածաշնչում երկու ձևի բան կա, նույն խոսքը երկու իմաստ արտահայտում։ Ասում է՝ մի դատեք։ Դատեք, դատել բառը նախ վերաբերվում է մարդուն դատելուն, որ այստեղ Հիսուսը դրա մասին ասում։ Մարդու ներքին աշխարհը, ներքին կյանքը, հոգին, շարժառիթները, հա մտածելակերպը, մենք չպիտի դատենք։ Բայց մյուս դատաստանը, որ նույն բառով է գրված, դատեք, սա ի՞նչն է, մարդու խոսքերն ու գործերը, այսինքն վարվեցողությունը, վարքը։ Ուրեմն նույն բառը օգտագործվում է երկու տարբեր տեղեր, եւ շատ կարեւոր է այս բառը ճիշտ հասկանալը։ Ոնց որ դարձյալ Աստվածաշնչում տեղեր կա, տեսնում ենք, որ ասում է, գնացին, ընկան, թագավորի առաջ ինչ արեցին, երկր պագեցին։ Սա տեսնում ենք մեղք չի համարվում։ Միտեղ էլ ասում է, երկր պագեցին, չէ, Աստծուն, ոնց էին անում, երկր պագում են որպես Աստված։ Եվ տեղեր կա երկր պագությունը ինչ էր դիտվում, կրապաշտություն, որպես չար երևույթ, հա։ Հիմա նույն բառն ա գրած, երկր պագել։ Ուրեմն երբ որ նույն բառով ասում է թագավորի առաջ, մեծերի առաջ երկր պագել, սա խոնարհվելու, մեծարելու է իմաստուն։ Իսկ մյուս տեղը երկր պագել, այն երկր պագությունը, որը միայն ու միայն Աստծուն է տալիս, իրենի։ Ուրեմն Հիսուսի առաջ, որ ընդնում երկր պագում են, որպես Աստված են երկր պագում։ Նայեք, նույն բառն ա գրած, բայց այս իմաստները շատ կարևոր է հասկանալ։ Ուրեմն Աստված ասում է՝ մի դատեք, որպեսզի չդատվեք։ Մենք տեսնում ենք, որ
մեր կյանքի մեջ երբեմն քրիստոնյաներ կան, որ մեղքի մեջ տեսնում ես մարդը մեղք է գործում և դու ասում ես, գիտես, այս արածդ բանը շատ վատ է, մեղք է։ Մարդը շրջվում ասում է, երբ պարքուր, մի դատի, որ չդատվես, չի հասկանում ինչ ես ասում, կամ էլ հասկանում է ուղղակի իրան այդպես մարդու տեղ է դնում, մի փոքր չհասկացող։ Բայց մենք փորձում ենք լավատես լինենք, հասկանալով, որ լավ, միգուցե չի հասկանում, բացատրենք ինչը։ Երբ որ ես գնում եմ եկեղեցի, կամ գալիս եմ եղբարակցում, կամ ինչ-որ մի միջավայր, մեղքեր կա, որ ես մեղք եմ գործում եկեղեցու դեմ, անձի հարց չի է ստեղ սիրելիներ, քույրս իմ դեմ մեղք չի գործում, որ իմ դեմ է մեղք գործում, պետքակա ինձանից ներողություն խնդրի, կամ ես իրա դեմ իրանից պետքա ներողություն խնդրեմ։ Նախ բոլոր մեղքեր Աստծո դեմ են, մենք Աստծուց պետքա ներողություն խնդրենք։ Եթե մեղքեր կա, ես գործել եմ համայնքի մեջ, համայնքի առջև էլ պետքա խոստովանվի, համայնքի առջև էլ պետքա ասվի։ Ուրեմն, երբ որ երբեմն մարդկանց մենք ասում ենք, արածդ վատ բան է, շատ գեշ բաներ ես ավել, շատ վատ բաներ ես խոսել, մարդը այս խոսքերը ինչ է անում, վերցնում, անձնավորում, ասում է, վայ ինձ հլնայի ինչ ասեցին։ Եվ ինչ է լինում, այս մարդը մի վարկյանում միգուցե հիշում է իր սաղ այդ ամբողջ լավ արած բաներ, ասում է, հլնայի, այս ինչ մարդը այս Լևոն եղբայրը, կամ այս ինչ մարդը, այդքան իմ արած լավությունները մոռացան, ինձ դրե ասում են, վատ բան ես արել։ Դու պատկերացրեք մեր երեխեքը, մենք սիրում ենք, հոգ ենք տանում, հագցնում ենք, կերցնում ենք և այլն, չէ՞, ու տեսնում ենք երեխեն վատ արարք անում, խոսում ենք վրեն, ասում ենք, չի կարելի, մի արա, արածդ վատ բանը, երեխեն շրջվի, ասի, մամա, մի դատի, որ չդատվես, մեր էլ խղճարվի, վայ, կորանամ ես, պտի չհանդիմանը, ես ինչ ասեց, երեխես Աստծո խոսքը ասեց, ճիշտ է, ես դատում եմ, սխալ է սենց մտածելը երբեմն։ Եթե չար արարք է կատարվել, արարքը մենք պետք է հանդիմանենք, արարքի համար մենք պետք է ասենք, սիրելիներ։ Երկար տարիներ մրցումների ժամանակ ինձ նշանակել էին մրցավար և իմանալով, որ քրիստոնյա եմ, ամեն անգամ մրցումներից առաջ որոշ սպորտսմեն ընկերներ ունեին, մի քիչ ծայրահեղ ուղեղ ունեին, գալի ասում են, այ Լևոն, մի դատի, որ չդատվես, այ ախպեր, եսի դրա այդ կապ չունի, ասում եմ, ես որ մրցավար եմ, ոչ թե մտնում եմ, որ ասեմ, յախքը լե սպորտսմենի քիթը նայի, հլը սրա ուղեղը նայի, ես մտնում եմ, որ մարդը օրենքով մենա մարդի, օրենքն եմ պահում, ընդամենը դա, ես ինչ իմանամ այդ մարդով, այն չէ, որ իրանց էլ ինչ-որ բան ասեմ։ Այսինքն, երևույթը, դեպքը ասելը սխալ չի, բայց ասելու ձևեր կա, տևեր կա, ոնց ասենք ինձ սա, հարցի մյուս կողմը։ Ես ուզում եմ, որ մենք որպես քրիստոնյաներ հասկանան, տարանջատենք իրարից, արարքը, երբ որ մեկի արարքը հանդիմանում ես, ասում ես սխալ չի, բայց ոչ թե ես այդ մեկին եմ կպնում, Աստված ինչ է անում, հանդիմանում է մեղքը, բայց մեղավորին սիրում է։ Մենք մեղավոր ենք, որ Հիսուսը մեզ սիրեց, մեղքի մեջ ենք, որ ինքը քայլ արեց, խաչի վրա իր կյանքը տվեց մեր համար, չասեց, յախքը լես մեղավորների համար ես գնամ ինչ խաչվեմ, հլը թող գնան, մաքրվեն, սրբվեն, նոր իրանց համար մի բան կանեմ, չէ։ Ուրեմն, մեր կյանքի մեջ այս տարանջատումը պետք է լինի, երբ որ մեր քույրը, եղբայրը, ով էլ որ լինենք, ինձանից սկսած, երբ որ համապատասխան մարդը կամ տեսնողը կամ չգիտեմ, ով որ վերակացում է մեր հոգիների համար, մենք ինչ ենք էստեղ գալիս, մենք չենք գալիս մի տեղ, որտեղ անգլուխ ձիավորների տեղ է կներեք, դու գալիս եք վստահելով, գալիս եք նախ Աստծո առաջ և վստահելով, որ այստեղ Աստծո խոսք եք լսում, և այստեղ մարդիկ կան, որոնք հոգ են տանում, դուք անտարբեր չեք այդ մարդկանց համար, այդ մարդիկ պատասխանատվություն են կրում ձեր հոգևոր աճի, ձեր զարգացվածության, ձեր պահպանության համար, և դրա համար էլ ցավ են քաշում, սիրում են, և այս խրատը, հանդիմանությունը, ոնց որ Ավետարանն է ասում, Աստված իր սիրողին է խրատում, բա մենք էլ, մարդիկ էլ կան, ովքեր մեզ սիրում են, դրա համար մեր սխալը մեր ճակատին ասում են, որ մենք չսայթակենք, չմնանք այդ մեղքի մեջ դժող գնանք, ուրեմն, երբ որ տեսնում ենք սիրելի քույրեր, եղբայրներ, մեկը մեղք է գործում, ասում ենք, աման իրա մեղքը չասեմ, որ ինքն էլ իմը չասի, աման ես ով եմ, որ իրան բան ասեմ, բայց դու ես տեսել, դու պետք է մոտենաս սիրով, աղոթքով, նախ աղոթես, ասես, Տեր, այս մարդուն ես գնամ ասեմ, թե ոնց անեմ, տես Աստված ինչ ասում, եթե քո մոտիկն է, եթե դու ես տեսել այդ երևույթը,
Քո անձի հետ կապված կամ ինչ որ եկեղեցու հետ ու կարիք կա այս բանը ասելու, մենք պարտավոր ենք մոտենանք, խոսենք եւ ասենք։ Ինչու համար? Որովհետեւ երբ որ մեղքը անպատժելի ամնում, այդ մեղքը չարիքի նման տարածվում ամբողջ եկեղեցին եւ կտանի կործանման։ Բա Աստված իր եկեղեցին, մենք որպես Քրիստոսի մարմնի անդամներ, մեզ իր արյունով գնեց, սրբացրեց, մաքրեց, դրեց ու ասեց, գնացեք, այս աշխարհի մեջ պտուղ բերեք։ Աստված մեզանից պտուղ է ակնկալում, բայց ոնց կարա մեղավոր մարդը, մեղքի մեջ թավալ եկող մարդը ինչ պտուղ պետքա բերի։ Նախ պետքա մաքրվենք, սրբված լինենք, որ կարողանանք մենք Աստծուն հաճելի գործեր անել, սիրելիներ։ Ուրեմն շատ հաճախ, երբ որ հանդիմանում ենք, այս մարդիկ վատ են ասում, անձնավորում են, սկսում են այս անձնավորումը տանում է նրան, որ մարդը սկսում է խռովել, մարդը իրան համարում է արդեն ուրիշ մեկը, մարդը սկսում է դավ նյութել շատ հաճախ, մարդը սկսում է չարախոսել, հա դե ես էլ հեսա տեսեք ինչ եմ անում, փոխանակ մարդը անդրադարձ անի, ես ինչ քայլ եմ արել, որ իմ քույրեր եղբայրները ինձ ասում են, ես ինչ քայլ եմ անում, որ եկեղեցին ինձ հանդիմանում է, փոխանակ փոխվեմ, ես ինչ եմ անում, նեղանում եմ, դնում եմ։ Անկեղծ ասեմ, ինձ էլ շատ են հանդիմանել, օրն այսօր պահեր է լինում, որ խրատել են, ասել են, այդ պահին շատ դժվար է, գիտեք, խրատը ընդունել, շատ ցավալի է, մի ձևի սենց ոնց որ սաղ այդ ամբողջ անցած այդ լավ պահերը ասես, հա դուք ինձ չեք հասկանում, հա դուք ինձ չեք ընդունում, հա տենց ես ախրը տենց չէի ասում եւ այլն, ու սկսվում է նեղ սրտվածությունը։ Բայց իրականում, երբ որ ես, եթե համարում եմ ես քրիստոնյա եմ, եթե համարում եմ ես Աստծո զավակ եմ, իմ քրոջ խրատը, ասածը ես ոչ թե ընդունում եմ իմ քուրն ինձ ասում, այլ ընդունում եմ, որ Աստված ինձ խրատում է։ Ուրեմն, երբ որ ես այս խրատները, այս հանդիմանությունները ընդունում եմ Աստծուց, ոչ թե Լևոնից, ոչ թե այս ինչ քրոջից, այն ինչ մարդուց, ես կնայեմ ինձ ու կգնամ դեպի փոխվելու, դեպի ապաշխարելու։ Բայց եթե անձնավորում եմ, ասում եմ, վայ, հլը սրան նայ, ինքը այդքան մեղք է գործում, այսօր մարդ է դառը, եկել ինձի հանդիմանումը։ Այսենց որ նայենք, մենք մեղք ենք գործում, սիրելիներ։ Որպես հոգևոր մարդիկ մենք Աստծո աչքերով պետք է նայենք։ Տարիներ առաջ այս ովքն ենք հավաքվում քարոզի, եւ ես չէի հասկանում, որ ինչ ա նշանակում խոսքը լսել, պահելը։ Ես մտածում եմ, դե հասարակ մարդիկ են ստեղ, հիմա քույրը սա, եղբայրը սա, մի բան ասե, գցեմ ականջի հետը։ Հետո ո՞հ ասեցի, այս ինչ բան այս քրիստոնեական կյանքը, փաստորեն, երբ որ դու ավակդ կլինի, քո ավակ եղբայրը, քույրը կամ ցանկացած քույր եղբայր, երբ որ դու մի բան ես խոստալի, մի բան ես ասում ու արածը դրժում ես, էսի վատ բան ա, լավ բան չի։ Ավետարանի մեջ հետո կարդացի, տեսա, որ շատ կարևոր բան է այս երևույթին ուշադրություն դարձնելը։ Նորադարձ է, տարիներ առաջ գալիս է աղոթքին եւ այդպես սկսել է եղբայրության մեջ փոքրիկ ծառայություններ անել, կանգնում է, հերթապահություն է անում։ Այդ օրը լավ հիշում եմ, ինչ որ հյուրեր էին եկել դրսից, քարոզը վերջացավ, բոլոր ժողովուրդը մոտեցան, որ այդ հյուրերին բարև են եւ այլն, ու Համլետ եղբայրը կանչում է, ասում է, Լևոն շուշուտ արի ստեղ, չեմ ասում, հեսա գալիս եմ, այդպես բան չի, մտածում ես, որ կանչում է, ուրեմն ընդունի, որ Աստված բան ա ուզում քեզ ասի։ Վազելով եկա, մոտեցա, ասեց, «Էս երբ որ կողքը կանգնի, ինչեւ ես կամ»։ Զբաղացրա իր հետ, շփվի, խոսա, ինչեւ ես կամ, տեղ չգնաս։ Ես էլ ընդունեցի, հա դե բաներ ասեց։ Հիմա մեկը մոտեցել է այդ պահին, «Էս մարդուն թողել եմ ես հյուրին, ֆռացել եմ ես ինչ որ մեկին ճարել եմ, ավետարան եմ քարոզում, քելքիցս դուս, եղբայր դու սենց, դու ունենց, ինձ լավ եմ ասում, իբր այնքան հոգևոր եմ»։ Մեկ էլ Համլետ եղբայրը շրջվեց, սենց նայեց աչքերիս մեջ, ասես, «Լևոն, շատ վատ է ասում ա, շատ վատ է ա, նեղվեցի արածիցը»։ Որ սենց չասեց, ոնց որ երման ջուր լցնեն գլխիս։ Աման ասի, «Ես ինչ վատ բան արեցի, Տեր Աստված, մեղ Աստծո, ասում եմ, ես ինչ բան է»։ Հիմա սիրտը սենց քծում ա, դղդղկում ա, տեղս չեմ գտնում, էլ ինչ գնամ, ինչ ասեմ։ Ուղիղ 3 օր, 4 շաբթի էր, մինչև մյուս կիրակի, չեք պատկերացնի ինչ օրեր ապրեցի։ Ասես նեղված, տառապած, ասում եմ, «Ես ինչ բան արեցի, բայց այսքան ուշադիր լինեմ, էսքի սենց բան արեցի»։ Գալիս եմ հաջորդ քարոզին, մինչև քարոզի գալը,
մոտենում եմ ջեմափրոջ, ասում եմ ջեմափր, մի բան հարցնեմ, էլի։ Հաստո են, որ ավակին չլսելը վատ բան է, հա, ինքը ինչ ասի, հա, ասում ա բատաղա ջան, բա ավետանում ինչ ասում, մեկդ մեկի հնազանդ եղեք եւ այլն, այսի որ ասեց, լրիվ սենց բան եղա, ասի հիմա ինչ անեմ, ասի ուզում եմ մի հատ Համլետ երկրից գնամ ներերեցություն խնդրեմ, ասես գնա։ Մեկ է քարոզին մոտեցավ, այդ օրը քարոզի ինչի մասին էլ ոչ էլ հիշում եմ, ուշքու միտքսա, որ հարմար պապրն եմ, մոտենամ Համլետ եղբորը։ Քարոզի վերջում մոտեցա, ասի Համլետ եղբար, կներեք մի բան ասեմ, ասեց ասում, խնդրում եմ էլի Համլետ եղբար, ինձ կներեք էլի անցած անգամ դու բան ասի, ես չարեցի ձեր ասածը։ Սենց ոնց որ ձեռը դներ գլխի, սենց ժպտաց ասեց բանը, ասեց ներում եմ, ասեց ուշադիր եղի, բան եղի, ոնց որ սենց հենց ձեռը դնել, կպնելը գիտեր, մի հատ քար չլավ սրտիսը սնդա։ Ու ես այդտեղից հասկացա, որ այս քրիստոնեությունը ստիս բան չի, ուրեմն մի բան գիտի, որ ինձ ասում արի ստեղ կանգնի, էսի բռնի, էսի սենց արա, անենց արա։ Մենք երբեմն մեր խելքի իմացածն ենք անում, հնազանդությունն էլ որտեղ պետք է լինի մեր։ Բայց եթե մենք անձնավորում ենք, «Պա ինձ ասում ա սենց արա, ինձ ասում ա, է դու ի՞նչն ես քրիստոնյա»։ Բայց եթե եկել ես հնազանդվի, լսի, կարիքը ծվում ա, չէ՞ մարդը, որ տարածի մի բան ասում, փորձի տարածի անես։ Ավետանումը տեստեղ չեք գտնի, որ Հիսուսը առաքյալներին ասի, գնացեք երկու երկու, գնացեք այսինչ գյուղը, ասեք տիրոջ էս ավանակը պետք ա, դուք հացը տվեք, դուք կերակուրը տվեք, դուք էս արեք, առաքյալները ասեն, Հիսուս, սպասի հեսա մի քիչ հետո, Հիսուս, սպասի հեսա վաղը կգնա, մտես բան կարդացել եք, չկա։ Աստված ինչ ասում ա, այո ու ամենը, ասում ա, Աստված ասես, լույս լինի, լույս ա լինի, Աստված ասում ա, ուղարկեց ու գնացին, Աստված ասում ա, էս արեք ու արեցին, ինչ հետաքրքիր ա։ Այդ մենք էլ որպես քրիստոնյաներ այս հնազանդության կյանքը պետք ա ունենանք, ամեն մեկս, իրար հանդեպ, ավակների հանդեպ, չգիտեմ, էսի շատ կարևոր ա, բա մենք ընտանիք ենք համարվում, ընտանիքի մեջ մեկը կոտոշները տնգում ա, իր ուզածն ա անում, էսի վատ բան ա, ծնողին էլ անարգանք, իր ընտանիքի անդամներին էլ։ Ուրեմն դեպքեր կա, երևույթներ կա, որ իմ արածը եկեղեցու դեմ կարա մեղք լինի, իմ արածը համայնքի դեմ կարա մեղք լինի, անձի հարց չի, մեկը որ ինձ հանդիմանում ա, հոնց չի սիրում դրա համար ասում, անձի դեմ բան չունի, քո արարքն ա սխալ, ոչ թե քո անձին ասում ա, էս ինչ գեշես հակե էսօր, քիթը դուրս չի գալի, ինձ դուր չեն գալի քո մտքերը, սենց բան չի, մարդուն ասում ես արարքի համար, խրատում ենք արարքի համար, եւ ավետարանն էլ ասում ա, երեխոտ դժողքից պահելու համար գավազանը ձեռիցդ մի քիչ խրատի, խրատի, սխալ արարքների համար պատժի։ Երեխակը ասում ա, աման, իմ մաման, պապան երբեք ինձ ծեծած չկան, օհո, ասում եմ, վտանգավոր երեխա ես դու, չեմ ասում, որ սա որը դանտուն ռեժիմով ծեծեն, անհնար ա, դու մի վատ բան առաջ չտնես, ծնողդ էլ եթե ներելա, ուրեմն ասելա, վայ երեխուս, չծեծեմ, չպատժեմ, լկստված երեխա կմեծանաս դու։ Բայց եթե ծնողդ քո չար արարքը, վատ արարքը չի պատժում, բա ո՞նց ա քեզ խրատում։ Ծեծը վերջի տեղում կարա լինի, երեխակա խելացի ա, ծնողը մի հատ նայում ա, զգաստանում ա, ծնողը մի հատ խոսքով բացատրում ա, ասում ա, մյուս անգամ չտեսնեմ, տոնը մի քիչ բարձրացնում ա, երեխեն հասկանում ա, երեխա էլ կա քյալագյոզը, մինչև մի հատ ճլոտի չես տալի, խելքը չի գալի գլուխը։ Ուրեմն մենք էլ Աստծո երեխեք ենք, Աստված մեկիս նայում ա, հասկանում ա, մեկիս կես բառը ասում, մեր ուղեղը մտնում ա, մեկիս էլ պետք ա անպայման մի հատ ճլոտի տա, ինձ էտենց ա դաստիարակը շատ տեղեր, որ խելքս գլուխս գա, լորն այսօր շատ տեղեր չի գալի։ Ուրեմն շատ կարևոր է սի սիրելիներ, որ մենք տարբերակենք, երբ որ մեկին քրոջս, եղբորս են մեկին, երբ որ ասում ենք արածդ վատ բան ա, մարդը չանձնավորի, երևույթն ենք մենք դատում, վարվեցողությունն ենք մենք դատում, ոչ թե անձին, սրանք տարբեր հասկացողություններ են և պետք ա մենք չխառնենք իրար հետ, որովհետև ինչ դատաստանով որ դատում եք, նրանով պիտի դատվեք, եւ ինչ չափով որ չափում եք, նրանով էլ ձեզ պիտի չափվի։ Աստված ասում է խոսքերը, ասում է, ինչ չափով որ դատես, այդպես էլ դատվելու է։ Եթե դու մարդուն, ոնց որ փարիսեցիներն են, չէ՞ անում, «Փառքես Տեր Աստված, ինչ լավ ա սրա նման, մաքսավոր չեմ ես, ես չեմ, ես չեմ»։ Ինչ չափով որ չափում ենք, Աստված էլ նույնն անում։ Հայր մեր աղոթքը շատ սքանչելի է, հայր մեր աղոթքով շատ բաներ ա, գաղտնիքներ ա Աստված բացում ես ներելու մասին։ Մի օր մի քույր էր եկել էստեղ,
ասաց ուզում եմ ազատվեմ մեղքերս եւ այլն աղոտ քարեք իմ համար նեղվում եմ ընտանիքս այսինչս այնինչս մինչեւ աղոտ քանել այդ մեր ավակ եղբայրներից է այդ բանը տեսել քրիստոնեական կյանքի ամենակարևոր առանցքներից մեկը բժշկության սա է եղբայրը հարց է տալի մի օր Համլետ եղբայրը ասաց մարդ ունես սրտիդ մեջ որ չես ները մինչեւ աղոտ քանել ասաց կա սրտիդ մեջ մեկ ու չես ները Այս մարդը ասաց այո, ասաց չի լինի։ Մինչև դու այդ մեկին չսովորես ներել, Աստված քեզ չի ներելու, քո մեղքերը մնալու է քո վրա։ Սա հոգևոր օրենք է, Աստված ասում, նայեք, որովհետև ինչ դատաստանով որ դատում եք, նրանով պիտի դատվեք, եւ ինչ չափով որ չափում եք, դրանով էլ ձեզ պիտի չափվի։ Հայրմերի մեջ ասում եմ, հայր, ների իմ մեղքերը այնպես, ինչպես ես եմ ներում իմ մերձավորին, չէ՞։ Հիմա եթե ես ինչ-որ մեկին կիսատ եմ ներել, կիսատ այս չափով, Աստված էլ այդ մեկին այսպես կիսատ ներում է, Աստված էլ ինձ է կիսատ ներել։ Մեր քույրերից մեկը հայրմերը երկար տարիներ փոխած աղոթում էր, հենց դալի հասնում էր այդպես, հենց էր անում։ Տեր Աստված ինձ մի ների այնպես, ոնց որ ես եմ ներում, էլի այդպես ուրիշներին։ Յանի դու մի նայ, որ ես չեմ կարող ներել, բայց նույն զրիվ ների, դա չի մի աղոթքը փոխել։ Փոխանակ մենք փոխվենք, աղոթքը դեն փոխու, ո՞նց կլինի սենց։ Ուրեմն շատ լուրջ հարց է սիրելիներ, ինչ չափով եմ ես չափում։ Այդ ինչ արել այդ մարդը, որ հեշտ չեմ կարում ներել։ Աստվածին հստած, ծնված օրից, մինչև այդ պահը գործած մեղքերս ասում է, Լևոն, եթե անկեղծ զղջաս, խոստովանես, ապաշխարես ներում եմ, Գալի հասնում ենք ինչ որ մեր մերձավորի որ մի ցեկլ մեղք արել, հեսա կիմանանք այդ փոքրիկ մեղքի ինչա, ես չեմ կարում այդ փոքր բանը իրան տանեմ, ները։ Գիտեք շատ վատ բան է, որ երբեմն շատ քրիստոնյաներ իրանք իրանք չեն կարում ներել, էս էլ է վատ բան։ Չէ, ես արժանի չէ, երբ ենք արժանի որ։ Մարդկա իրան անընդհատ սենց պախարակելու մեջ, իրան չի կարում տան, իրան չի կարում ներել, այ բալամ Աստված որ քեզ ներում է, դու ես որ քեզ չներես։ Փոխի կյանքը, ասում է հները անցան, ամեն բան նոր եղավ, նայի Աստծուն, նայի Հիսուսին, կյանքդ նորոգի, նորոգված սկսի գնալ առաջ։ Եվ ինչու, երբ որդ աչքի մեջի շուղը տեսնում ես, բայց քո աչքի մեջի գերանը չես նկատում, կամ ինչպես կարող ես երբ որդ ասել, թող աչքիցդ շուղը հանեմ, եւ ահա քո աչքի մեջ գերան կա։ Կերծավոր, նախ քո աչքի մեջի գերանը հանիր, եւ հետո հստակ կտեսնես Եղբորդ աչքից շուղը հանելու համար։ Այս խոսքեր ասող Աստվածը։ Երբ որ ես մեկին ասում եմ, այ քո մեջ մեղքը շատ է, Աստված ասում է, կեղծավոր ես դու Լևոն։ Ինչու՞։ Որովհետև ասում է, տուն որ ասում ես շատ է, քո տեսած շատը իմ աչքին փոքր է երևում։ Իսկ քո աչքին, որ քո մեղքը չոփ է, այդ քո չոփը իմ աչքին էլ գերան է երևում։ Այս խոսքերը Աստված ասում։ Մեզ տվում է մեր դիմացին այնպես մեղք արել, անտանելի մեղք է, սրան ոնց ները։ Այդ իմ իմացած անտանելին Աստծո աչքին չոփի նման է։ Բայց իմ արած այդ իբր ես շատ փոքր մեղք եմ գործել, դա ավելի մեծ Աստծո աչքին, քան իմ դրածու ես արած։ Ուրեմն մեղքի մեծ ու փոքր որոշող ո՞վ է։ Աստվածը, Աստծո տեսանկյունն Աստվածը մեղք համարող չհամարող։ Աստվածը ներող։ Մեզնից հասնում է մենք ճիշտ դիրքի մեջ լինենք, մեզնից հասնում է մենք ճիշտ խոստովանենք մեր մեղքը, անող Աստված է սիրելիներ։ Խոստովանելուց հետո մեր ընթացքը շտկենք, որ Աստծո օրհնությունն էլ վայելենք։ Եթե այս բանը չլինի, չի կարաս ասել։ Սուրբ բանը շներին մի տվեք, և ձեր մարգարիտները խոզերի առջև մի նետեք, որ չլինի, թե ոտնակող խանեն դրանք և ետ դառնալով ձեզ պատարոտեն։ Հրյաների համար երկու պիղծ կենդանի կա, շունը և խոզը։ Դրա համար շատ անգամ, որ ասում է շներին մի տվեք, խոզերի առաջ մի գցեք մարգարիտները, այսի Աստծո խոսն է, որ երբեմն խարացած սրտով մարդիկ կան, մերժում են, գիտակցաբար մերժում են Աստուն, Աստծո խոսքը Աստուն գալը, և Աստված էլ մեզ ասում է, որ այդ տեսակ մարդկանց առաջ Աստծո խոսքը մի շարժվում, մարգարիտները մի լցրախ խոզերի առջև։ Հիշում եք մի տեղ կար, կինը մոտենում ասում է, Տեր, այս բանը արա, ասում է, չեմ կարա երեխեքի հացը առնեմ, շներին տամ։ Աստված այդ կնոջը սենց շատ շատ խիստ խոսք ասում, գիտեք, չէ՞։
Այս կինն էլ ասում է, հա, բայց դե չէ որ շունն էլ իր տիրոջ սեղանի փշրանքներով է կերակրվում։ Մինչև քրիստոնյա դառնալս այս տատիս վրա շատ եմ ծիծաղացել, եղա արսո, գնում ենք ասում ենք յուղի տատի է, էլի հետամնաց, ինչ պետք է իմանա, ինչ պետք է անի, բայց հենց լուրջ բաներ էր ելնում, վտան կամ պետք է երթվեր, մենք այսօր գիտենք, չէ, քանի աշճանով երթումներ են գտնում, բայց այդ մարդկանց համար երթումը տատիս համար կամ խաչ էր ասում, կամ Քրիստոս։ Երթումը ոնց որ այդ էր, ասեր վերջ, ես հաստատ այդ է, դրանից ենքում էլ չկա։ Հենց մի վատ բան կլեր, մեկի ասում էր, վայ Աստված ջան, աման շունը դրնեմ, շունը դրնեմ, ծիծաղում էին կտե, ասում էր, ոնց թե տատին շունը լինի, Աստծո շուն, չգիտեմ ինչ։ Բայց հետո տարիներ հետո, որ քրիստոնյա դարձա, այդ խոսքերը կարդացի, որ այս կինը ասում է, Տեր Աստված, չէ՞ որ շունն էլ սեղանից թափված փշրանքներով, նոր հասկացա, որ ինչքան են մարդիկ խոնարհացել, ասել են, թեկուզ թող շունը լինեմ, անարգված կենդանի լինեմ, բայց քեզանից ստանամ այդ շնորը, Տեր Աստված։ Մենք երբեմն մեզ համարում ենք արժանի կենդանի կամ չգիտեմ արժանի մեկը, բայց նայի Աստված ինչ մեծ ողորմություններ է անում այդ տեսակ մարդկանց, ովքեր իրանց ցածրացնում են, արժանի չեն համարում։ Տերը թող ինձանից սկսած սիրելիներ ողորմություն անի, որ մենք ոչ թե երբ որ մեկին մեղքը հանդիմանում են, ոչ թե դրանից ես ուրախանամ, ասեմ, ու բռնացեցի մեղքի մեջ, առը հակես հանդիմանում եմ, շատ լավ, սիրտս է ուրախանը, վատ բան է սի։ Կարող է դու ճիշտ տեղն ես բռնացնե ասում, բայց քո ասելու շարժալիտն ա սխալ, արդեն Աստված քո սրտի մեջ այդ քո մտածողությունը, այդ քո ուրախությունը արդեն էսի քեզ մեղքը համարում։ Բայց եթե դու ցավով ես ասում այդ խրատը, քո երեխեն ա, ոնց ես ցավ քաշելով ասում, չէ՞, սա ուրիշ բան է։ Ուրեմն երբեմն մենք ցավով ենք ասում շատ մարդկանց, խրատում ենք, հանդիմանում ենք, արածը ճիշտ չի, կործանում կտանի, լավ բան չես արել, միգուցե միամիտ ես արել, չհասկանալով ես արել, բայց մարդը փոխանակ ապաշխարի ինչ անում, խռովում ա կամ շրջվում ա, որ այդ հանդիմանողի աչքերը հանի, կամ չգիտեմ սկսում ա տակից գործեր անել, սա սխալ բան ա սիրելիներ։ Մենք չենք արժանանա Աստծո ողորմությանը, եթե մենք այս տեսակ վարվենք, այս ձևով շարժվենք։ Տերը թող օգնական լինի մեզ, որ երբ որ մեզ խրատում են, երբ որ մեզ հանդիմանում են մեղքի համար, մենք ոչ թե մեր սրտերը կարծրացնենք, այլ խոնարհվենք, հասկանանք ինչ ենք արել, ու զղջան, փոխենք մեր այս մտածողությունը, սիրելիներ։ Բայց եթե մեզ կխրատեն, կհանդիմանեն, այդ խրատը ես կանձնավորեմ, հա, հեսա տես, ես էլ քո մեղքերը կասեմ, ես էլ քո դեմ կաշխատեմ, սա սխալ բան է, սիրելիներ։ Սա նշանակում է այս քրիստոնեությունից հեռու մարդը։ Եթե մարդը իմ լավ ուզելով այս բանը ասում, ես ընդունեմ Աստծուց այդ խրատը։ Եթե Աստծուց եմ ընդունում, օրհնություն եմ ժառանգում, կփոխվեմ, դարձի կգամ։ Իսկ եթե մարդուց եմ ընդունում, անձնավորում եմ, ես կպայքարեմ եւ սատանայի կոպիտ ասած ջրաղացին ջուր կլցնեմ եւ կործանումը ինձ վրա կհասնի։ Ուրեմն Տերը թող մեզ խոնարհության մեջ պահի, մի զղջալու հոգին տա, սիրելիներ, որ իր կամքի մեջ մնանք եւ կարողանանք իրանով ապրել։ Հարկ իրա Սուրբ անվանը, ամեն։